Vahe në fjaqë. Շնորհակալ եմ Տիկին Հովհաննիսյան։ Պարոն Զեյնալյան, անշուշտ վարչական իրավախախտումները համաներման կարիքը կար մեր երկրում և արձանագրելով հիմնավորման մեջ հիմնական սոցիալական տնտեսական վիճակը նաև դրանից բխող հարցեր է առաջանում, նախ ամենակարևորագույն հարցը, նաև հիմնավորելով նույնպես սոցիալական տնտեսական մեր երկրի քաղաքացիների վիճակը, արդյոք հնարավոր չէ այս համաներման գործընթացը կազմակերպել և իրականացնել մինչև 2018 թվականի պայմանական մայիսի 31-ը կամ հունիսի 1-ը, օրինակի համար, եթե հնարավոր է, մենք քննարկենք նաև առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում ինչքանով է հնարավոր, և նույն տրամաբանությամբ առաջնորդվելով, մենք շատ լավ գիտենք, որ մեր երկրում բազմաթիվ քաղաքացիներ վարկեր ունեն, և անհուսալի վարկեր են ըստ էության, որովհետև ոչ կարողանում են տոկոսը մարել, ոչ մայր գումարը մարել, ըստ էության ունեզրկման են գնում այդ մարդիկ և որքանով է հնարավոր նաև համաներում իրականացնել նման մեր երկրի քաղաքացիների համար։ Շնորհակալություն։ Նման հարցարձակ քննարկվել է, թե չի քննարկվել։ Հարգելի պարոն Եֆիաջյան, մենք կառավարությունում քննարկել ենք մինչև մայիսի 1-ը համաներում կիրառելու հարցը։ Ծանրութեթևենք արել բոլոր թեր և դեմ կողմերը, բոլորը, իրավական, տնտեսական, քաղաքական, սոցիալական, բոլորը քննարկել ենք և օպտիմալ տարբերակը, որը կարող է մեր պետությունը իր վրա վերցնել, որը կապահովի հավասարակ շռությունը, դա 2017 թվականի դեկտեմբերի 31-ն է։ Մենք քննարկման առարկա դարձել ենք այն, ինչ որ դուք ասում եք, ինչ որ պարոն Ալեն Սիմոնյանը ասում էր, քննարկել ենք և սա ամենաբարի, ամենա հավասարակ շռված տարբերակն է ուղղակի։ Դրանից ավել ուղղակի խախտվեն այդ սկզբունքները։ Մինչև հիմա վարչական իրավախախտումների ոլորտում համաներում որպես համաներման ակտ չի իրականացվել։ Սա առաջին դեպքն է, որ իրականացվում է։ Սա կառավարության կամքն է, որ քաղաքական կամքն է, որ դրսևորում է։ Առաջին դեպքն է։ Մենք կարծում ենք, որ դրանից ավել չենք կարող իրականացնել։ Մեր բոլորի հնարավորությունը թույլ չի տա դրանից ավել իրականացնել։ Պարոն Զեյնալյան, թույլ տանք։ Պարոն Ֆիաջան, արձագանքեք։ Պարոն Զեյնալյան, անշուշտ ողջունելի նախաձեռնություն է մեր երկրի քաղաքացիների համար, սպասված նախաձեռնություն է, բայց ամենակարևորագույն հանգամանքը, կրկնում եմ, բանկային և իմ գործընկերն էլ նոր ասաց, հարկային նաև համաներում շնորելու գործընթացի տրամաբանությունը կա այսօր մեր երկրում, արդյոք նման ուսումնասիրություններ կան թե չկան, և հայտնի արագաչափերի կարմիր գծերի հետ կապված մի շարք առիթներ ունեցել ենք խոսելու, քննադատելու, և նաև դրա հետևանքն է, որ անտրամաբանական տեղերում, միջավայրում նման սարքեր են տեղադրված եղել, և մեր երկրի քաղաքացիները նաև այս իրավիճակը սպառողն են դարձել և հայտնվել են այսպիսի իրավիճակում, և հիմա մենք ըստ էության համաներում պետք է կարողանանք շնորհել նրանց։ Արդյոք հնարավոր չէ այսօր քննարկվում է այդ հարցը հատվածական սկսել վերացնել կարմիր գծերի արագաչափերի որոշ տեղեր կա ապամոնտաժել, որոշ տեղեր կա ընդհանրապես տրամաբանություն չկա այդ սարքերը, որտեղ կան։ Շնորհակալություն։ Ճանապարհային երթևեկության կառավարման գիտակարգի տիրույթում է դրանք և նաև իրավական ձևակերպումների։ Անշուշտ այստեղ մեծ խնդիրներ կան, լրջագույն խնդիրներ կան, կամայականության հասնող հայեցողություն կա, պետք է այս բոլոր ուսումնասիրվի։ Եվ ես որ ասացի, հայեցակարգ է մշակվում, նաև դրանք են նկատի առնվում։ Իսկ ինչ վերաբերում է հարկային ոլորտում կամ բանկային ոլորտում համաներում իրականացնելուն, մենք նախ պետք է հստակեցնենք, համաներումը ընդհանրապես քաղաքացիական իրավական հարաբերությունների վրա պետությունը կարող է տարածել արդյոք թե ոչ։ Սա հանրային իրավահարաբերությունների տիրույթում է համաներումը, քրեական, վարչական, պետք է տեսնենք էլ որտեղ հնարավոր է իրականացնել համաներում, պետք է հասկանալ, մենք չենք կարող երկու անձանց միջև եղած հարաբերությունների վրա համաներում տարածենք, սա մասնավոր հարաբերություններ են, պետք է քննարկման առարկա դարձնել, ինչպես կարող ենք բարելավել մթնոլորտը նաև այլ ոլորտներում, որ բարելավման կարիք կա, դա միանշանակ, և մենք վճռական ենք տրամադրված ու դրական ենք տրամադրված։ Շնորհակալություն, պարոն Զայնալյան։